Շնորհակալություն, պարոն Աբրամյան, շարունակելով նախագահի թեման, պատիվ ունեմ խմբակցությունում կան քննարկումներ նախագահի թեկնածու առաջադրել չառաջադրելու վերաբերյալ և որ խմբակցության հետ եք պատրաստվում համագործակցել։ Այս իրավիճակում բնական է, որ մեր խմբակցությունը և մեր խմբակցությունը ներկայացրող ուժերը առաջին հերթին պետք է այդ քննարկումները տանեն ընդդիմադիր, իրական ընդդիմադիր ուժերի հետ, հասկանալու առաջինը նպատակահարմարությունը թեկնածու առաջադրելու և բնականաբար նաև իշխանության ներկայացրած թեկնածուի նկատմամբ իրենց դիրքորոշումը դրսևորելու վերաբերյալ։ Այս պահին չկան հաստատված թեկնածուներ, այս պահին մենք չունենք հաստատված դիրքորոշում, առաջադրելու ենք, թե չենք առաջադրելու, սրա հետ կապված մենք առաջիկայում հանդես գանք լրացուցիչ պարզաբանումներով։